արեցին, ինչ իրար հետ չկիսեցին չգիտեմ, նրանք գնացին հիմա, պարոն Արիանի զրույցը վերաբերում էր ոչ Նուբարաշենի աղբավայրի, աղբավայրում աղբի վերամշակման գործանին, այլ ամբողջ Երևան համայնքում մեզ նախապես ասել էին, որ օգոստոսից ավականում, ես հարցում բազմատիվ անգամ բարձրացել էին ավականում, բայց հիմա պարզվում է տարեվերջից երկու օպերատորներ, որոնք շահել են մրցույթը, համաշխարհային բանկի վարկային ծրագրի մրցույթը Երևանում աղբահանություն կազմակերպել. Նրանք մեկը լիբանանյան ընկերություն է, մեկը շվեյցարական, որոնք Երևանն բաժանել են արևելյան արևմտյան մասին, ամեն մեկը մի մասում պետք է աղբահանություն իրականացնեն, այսինքն աղբը նորից պետք է տանեն թափել Նուբարաշեն, վերամշակում չկա, միայն աղբը, ոչ, այո, այդ ծրագիր վերամշակում չկա, վերամշակումը մնաց 2025-ին ըստ զեկույցի, ասաց, որ 2020 միջև 2025 կունենանք ժամանակակից օպերատորներ, մենք այդ օպերատորներին ըստ քաղաքապետի պիտի ունենանք տարեվերջին, մենք տեսնենք քաղաքում ինչպես է աղբահավաքում, ինչպես է աղբահանությունը կատարվում, աղբի բոլոր մեքենաներն են փոխվում, կարծեմ բերել են նոր մեքենաներ, աղբամաններ են փոխվում, աղբավաքելու ամբողջ գործընթաց է, այս երկու կազմակերպություններ են անելու, բայց մշակումը, աղբի մշակումը, այս օպերատորների հետ կապ չի, դա ուրիշ ծրագիր է, այդ չգիտեմ, եթե բաշխեն ձեր կարծիքով մենք չենք կարող իրականացնել այդ աղբահանության աշխատանքները, հա ինչ է դրսից, միջազգային կառույցներ, միջազգային ընկերություններ, դե մենք գիտեք, մենք կարող ենք, մենք շատ բան կարող ենք, մենք կարող ենք մեր սահմանները, գիտեք ինչպես պահել, եթե այն ռազմական արդյունաբերությունը, որ ուներ Հայաստանը, այդ արդյունաբերությունը, կարծում եմ հնարավոր է, որ այդ քողի տակ, ասենք, եթե ներկայացնեն որպես միջազգային կառույց, բյուջեից դուրս գրվեն մեծ գումարներ եւ այդտեղ փողերի լվացում տեղում է, փողերի լվացումը տեղաճան, ամեն չեմ կարող առանձնացնել, ամեն տեղ է և ամեն առիթով է, մեր ինքնավստահությունը այդ աստիճանի ընկել է մեր ուժերի վրա։ Իսկ հնարավոր ավելի է ժամ ցակագին են առաջարկել այդ միջազգային օպերատորները։ Ոչ, մեր ժողովուրդը մուծելու է նույն աղբանության գումարը, ինչ որ այսօր է մուծում։ Իսկ գուցե ավելի որակով են աշխատելու։ Ավելի որակով են աշխատելու։